Ամբողջ ոսկորներով իմ եւ համայն սրտով քեզ արժանի ծառայություն եմ բերում, հոգուս գլուխը երկրին խոնարհելով, ով ամենափառաբաց Աստված, որ բնակվում ես անմեկնելի լռության մեջ։ Նորոգությանս համար երկրի վրա սիրո խորան ես կառուցել, կամքիդ հանգստության համար մի վայր, սուրբ յուղով բարեկարգված մարմնեղեն տաճար, որ վեր է ցանկացած սրբությունից։ Դու այն լցրել ես քո սրբություններով, որպեսզի նրանում ծառայություններ մատուցվեն եւ հավիտյան փառաբանվեն քո սուրբ երրորդության երեք էությունները։ Քո սուրբ շնորհով ստեղծված աշխարհներին բացել ես այն անճառելի ուժը խորհրդավոր, որ անկարող են արարածներդ զգալ կամ ճանաչել զգայարաններով իրենց։ Հրեշտակային արարածները լռության մեջ հիացմունքով են տոգորվում քո հավիտենական ու փառավոր ուժի դիմաց, քանզի լռությամբ են նրան երկրպագում մտածողները բոլոր, սրբանալով եւ քեզ արժանի դառնալով։ Ոտքերիդ տակ եմ ընկնում, Տեր իմ, եւ քո սուրբ աջի, որ արարել եւ ինձ քեզ ճանաչող մարդ է դարձրել։ Սակայն ես մեղանչել եւ չարություն եմ գործել։